Քանի Վարշավայում էի, որոշեցի համեմատել գները։ Լեհաստանը չի անցել եվրոգոտի եւ օգտվում է ազգային զլոտից։ Զլոտին, մոտ 1 զլոտին շուրջ 100 դրամ, այսինքն միջին աշխատավարձը Լեհաստանում կազմում է 8000 զլոտի, 842 հազար դրամ, մոտ 2000 եվրո, եթե համեմատենք, դա միջին աշխատավարձն է։ Ահա ինչ մենք գնեցինք 10 հազար դրամով կամ 100 զլոտիով։ Ձու, թթվասեր, կաթնաշոռ, վարունգ, պիցցա, ապխտած միս, երկու շիշ հյութ, լոլիկ, կարտոֆիլ 1 կիլո, բուլղարական պղպեղ, երկու հաց, վարունգ։ Եվ այս ամենը Լեհաստանում, հա, ձու, 10 հատ ձու, այս ամենը արժեցավ մեզ 100 զլոտի կամ 10 հազար դրամ։ Եվ հիշեցնեմ, այստեղ միջին աշխատավարձն է, միջինը 2000 եվրո կամ 8000 զլոտի կամ 842 հազար դրամ։ Սա Եվրոպայի կենտրոնը, Լեհաստանն է, համեմատեք ինքներդ։